Ցուխագույան ղամից ամտրեդիս մունիցիպալիտետչի 15-ամդե մրավալսարթուլիան կորպուս ձլիերմա կարմա սախուրավեբի գադախադա։ Համդենի մեսաց խորեբելի կորպուսի սախելովն է բոսկոլա, սաբավշո բաղեբիսադա դաբակ ուլաշիս, ադմինիստրացի Դիլիդան դայիցխո, շեկնիլի վիտարեպիս գասաց նոբատ ադգլ զեիմ խոպեբո դա իմերետիս գուբերնատորիս պիրուելի մոատգիլ է, բա ատան ադիրած է, իգի Սամտրեդի աշի սպեցիալ ուրա չեկնիլ սագան գեբոջ գուպս շեխ Այլար այն շեկնույլ եշտ ավեպ ռոմլեպից սեպկաց ավլուբ են զարալս դա ռամուդենի մետ գեշի ուկը դատրուլի իկնեպ է զարալի, գադեցեմ ուլի իկնեպ է ծենտրալու խելիս խոլեպաշի դա դարձոնայութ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 յու Ագրան մոդի են, գեղմարև են, աղացածակ պինդեպի են, ագույ իմասքնասկեն, դագույ խուրոսք է, խելմե որետա, այուչ, վելոդեպիտ, ագլան, ոլապրեզտան, թավրովա, թուրամեզ գատմոգ կետավ զարգույ կետեպս, ագերվար, չունց, գ